Ընդամենը մի քանի օր է անցել, երբ մենք ընտանիքով գնացել էինք կենդանաբանական այգի, չնայած կենդանաբանական այգի չէր միայն, գնացել էինք ծրագրում լինելու էր սաֆարի, կենդանաբանական այգի եւ թիթեռների պարտեզն էինք գնալու, որտեղ լիքը սիրուն թիթեռներ կային։ Ամուսնուս հետ բավականին երկար ժամանակ է ինձ դուրս չէինք եկել, ինչ էս շոքերը ընկել էին ու առաջին անգամ էինք ոնց որ թե դուրս գալիս, որ ես հագնվել էի մի քիչ անսովոր։ Քանի որ ծրագրում լինելու էր 3 activity եւ բավականին շոկ է հիմա մոտավորապես 37-38 աստիճան ալինում օրվա ընթացքում բավականին խոնավ ժամանակահատված է, ամառ է այստեղ, շատ շոկ է եւ բնականաբար կենդանաբանական այգում պատկերացնում ենք, որ մեկ ամբողջ օր անցկացնելիս շատ շոկ է լինելու, դրա համար մտածում եմ, որ մաքսիմալ կոմֆորտ պետք է հագնվեմ, որպեսզի հանկարծ ու հանկարծ ոչ չշոքեմ, ոչ մի խոսքով ինձ լավ զգամ, երկար քայլելիս էլ շատ չհոգնեմ, չնայած շատ է հոգնելու, բայց դե ամեն դեպքում, որ ինձ կոմֆորտ լինի։ Որպեսզի պատկերացրեք, երկար շալվար հագնելիս այդ շալվարը մի տեսակ քրտնում է, կպնում է ոտքերից ու որոշել էի, որ շորտերը ամենահարմարն է, որ ոչ մի կերպ ինձ չկաշկանդի։ Գնալուց բնականաբար մեքենայով ենք գնացել եւ երբ որ հասանք արդեն կենդանաբանական այգի, շատ մարդիկ կային, թե տղամարդիկ, թե կանայք ու թե երեխաներ եւ բոլոր կանայք հատկապես շատ ուշադիր էին ինձ նայում, զննելով ու տեսակ այդքան էլ բարյացակամ հայացքով չէին նայում, ամուսինս նույնիսկ նկատեց, ես այդքան ուշադրություն չէի դարձնում, որովհետև իրականում ես երբ որ դուրս եմ գալիս գտնում եմ խանութ եւ այլն, նման հայացքներ շատ եմ հանդիպում, ամուսինս զարմացած նա ասում է, բայց ինչի են քեզ այսպես նայում, ասում դե որովհետև շորտեր եմ հագել ու հիմա ես ձեզ ցույց կտամ իմ աուտֆիտը ու ընդհանրապես որ դուրս եմ գալիս դուրս, շատերը հենց այսպես են ինձ նայում, թե խանութում նկատում եմ ես խանութում առևտուր եմ անում, բայց մարդիկ շրջվում են, կանայք հիմնականում նայում են դեմքից շատ ուշադիր։ Ես այդքան ուշադրություն չէի դարձնում, բայց ամուսինը շատ էր զարմացած, նույնիսկ ինքն էլ պատասխան ասենց հայացքով նայեց մի կնոջը ու ասում է, բայց ինչ եք այդպես նայում, շատ զարմացած էլ, որովհետև հայացքը չի կտրում, իսկ ուզում եմ նշեմ, որ այստեղ կանայք հիմնականում հագնում են սարի, ինչևէ հիմա ուզում եմ ցույց տամ, թե ես ինչպես էի շոկի ենթարկել կենդանաբանական այգու ժողովրդին, սիրելի բարեկամներ, ու դուք էլ ասեք, գուցե ես իսկապես սխալ շորեր եմ ընտրել, գուցե չպիտի հագնվեմ այսպես, չնայած ասում եմ շատ շոկ է ու շոկին չեմ դիմանում, սովորաբար տարվա մյուս եղանակներին շորտերներ այդքան շատ չեմ հագել, միակ ժամանակահատվածը, որ շորտերներ հագել եմ, այդ գնացել ենք Գոա եւ ինձ թույլ եմ տվել, որ հագնեմ լողազգեստ, դա Գոայում է եղել, մնացած ժամանակահատվածում եղանակը այդքան շատ շոկ չի, շատ խիստ շոկ չի, կոկորդս կերեց, ներողություն ու հիմնականում շալվար եմ հագնում ու նմանատիպ վերխեր, հիմա սա էլ իմ հագուստը, այս տեսքով եք գնացել, մեկնաբանություններում գրեք, խորհուրդ տվեք, արդյոք արժի հագնել այսպես թե չարժի, գուցե իսկապես ես չափը անցել եմ, բայց ամեն դեպքում այս նմանատիպ եմ հագնվել, սիրելի բարեկամներ, ու եթե ես նման կերպ հիմա էլ գնում եմ խանութ, այսպես եմ գնալու խանութ, արդեն հագնվել եմ ու ասում եմ ինքը մաքսիմում հարմար է, շատ չեմ շոքում, ամեն դեպքում տհաճ է, երբ որ շալվարը ջինսը հատկապես կպնում է ոտքերից, ես նեղվում եմ դրանից, դուք մեկնաբանություններում գրեք, արդյոք ճիշտ եմ վարվում, թե սխալ եմ վարվում, գուցե ես էլ պետքա փոխեմ իմ շորերը, մեկ ավելի հարմար շորեր հագնեմ, ջինս կամ գուցե սարի անցնեմ, սարի հագնեմ, կանայք հիմնականում, եթե սարի են հագնում, հով է լինում այդ տարբերակով, գուցե ես էլ պետքա փոխեմ իմ շորերը եւ սարի հագնեմ, մեկնաբանություններում գրեք, արդյոք չափը անցնում եմ այսպես շորտերով, թե ոչ, գնացինք միասին գնումներ անելու։ Ցուցակս գրել, կազմել եմ արդեն, թե մեզ ինչ է հարկավոր, ցուցակով միշտ լավ է, որովհետև մոռանում եմ, հետո էլ հետ չեմ ուզում գնամ, այսքան տեղն էլ ես փոքր խանութն եմ գնում, այն մի քիչ հեռուն ընդհանրապես էլ չեմ ուզում գնամ, էլ չեմ խոսում,
մի քիչ էլ ավելի հեռուի մասին հնարավորինս մոտիկ տեղեր գնամ, ինչ հարկավոր ա գնեմ ու շուտ հետ վերադառնամ։ Ինչա վաճառում ես մարդը, մեղր, մի անգամ էլ էի տեսել էլի, մի կին է վաճառում արդեն ծանոթ է։ Hello. Natural. Good honey. How much is it? KG 800. 1 kilo. 1 kilo 800. 1 kilo. Come box आजा box. Did I make you 1 kilo, 2 kilo. Not now, I'm going to the shop. I will think about it. Thank you. Come 1 kilo, come man. Honey natural. Yeah, I know, but I don't need it right now. And how to know it is a natural? Taste, come taste. How you know it is natural? Natural. Checking. Good honey ma'am, no problem. Money no problem. Good honey, money no problem. Ah, it's like that? Good honey, money no problem. Փողը վառում, ասում եմ, եթե մեղրը լավն է, փողը չի վառում։ Ah. No Now? sweet. No sweet. Good honey ma'am. Վաճառում էր 800 ռուպի, չգիտեմ, հեսա կփոխեմ, այստեղ կդնեմ գումարի չափը, բայց հետաքրքիր էր, թե ոնց էր ստուգում։ Այդ մեղրը լցնելուց հետո փողի վրան սենց շորով սփեց, մտուր սենց թեթևակի քսեց, էլի, սենց սփեց։ Մտածում եք քաղցր կլիներ շիրա, բայց շիրա չէր։ Ասում է, իսկական մեղրը չի կպնում։ Քերից մի հատ պեղեցի փոմոսոելա, որ կարելի է համ սալատներում օգտագործել, համ ճաշերի մեջ, հիմնական ճաշերի համար եմ ես վերցնում, ընկերներ, բայց երկերս արդեն լավ կեղտոտվեց, լավ շոկոլադ է հարկավոր մեզ այստեղից անպայման այսօր, տեսնենք ինչ շոկոլադ ենք ընտրում։ Խացավ սկսեց, մոտս ինձ թվում է այս շոքից էր, բայց դե ուզած չուզած պետք է գնայի խանութ, անհնար է խանութ չգնալը, հուսով եմ վաղ ինձ թվում է պետք չլինի խանութ գնալ, հուսով եմ, բայց որպեսի չար ուտելիքներ լինեն, տենց նախընտրում եմ ամեն օր գնումներս անեմ, ուղղակի այսօր ուշ պետք է կամ ուշ գնայի, կամ շուտ գնայի, ուշ գնայի չէ հասցնի ընթրիքին, շուտ էլ Ջեսը քնած էր, սպասեցի արթնանա, որ Ալեքսը դենց արթուն էր արդեն, դուրը փակել այս Ալեքսը կձերքի գործը կլինի։ Ով է։ We got her. Բախ You distracted her and I got her from behind. We tricked mommy, didn't we? Էդ էլ ոնց, ես էլ մամային շնորհակալություն, որ այս շոքին գնաց, էր համար ջրեղեն աբերել։ Փոխվեցի տնային շորեր հակա, որ ինձ ավելի թեթև զգամ, սենց
հարմար եմ զգում այդ շորերով ավելի տանը։ Ու մինչև ես եկա առաքիչը արդեն եկել էր, շոկոլադ եմ վերցրել, որովհետև ճնշումներս կարգավորելու համար շաքար մեզ հարկավոր է։ Այստեղ ձիթապտղի ճաշ պատրաստելու համար ձեթ, ջերմուկ, այս կոկոսի հյութից 2 հատ, էլի պետք է լիներ, 3 հատ էի վերցրել, լավ։ Կարող է 2-ն եմ վերցրել, մտքով եմ 3-րդը վերցրել, որովհետև համես է վերցնի եւ 3 հատ սրանց պետք է վերցնի, 2 հատ, լավ, ինչև է։ Հաց, կարագ, մազ ներկելու համար մազի ներկ, մանգո եմ վերցրել 2 հատ, խնձոր եմ վերցրել, որ խնձորով կամպոտ սարքեմ, մոռացել եմ շաքարավազը վերցնեմ, գազար, այս հյութերից այս չէ, մի հատ ուրիշ ֆիրմա էի վերցրել, հոտը ինքան վատն էր, չեք պատկերացնում, ինչի եք հասկացում, համել ես վերցնեմ, թե չվերցնեմ։ Սրանց չնայած երբևէ այդ հոտը չեմ զգացել, երկար ժամանակ էր չենք վերցրել, բայց այն մյուս շշովը որ վերցրել, ոնց որ հին բոթասի հոտ լինեմ, որ չգիտեմ, տհաճ հոտ էր գալիս ու Ալեքսն էր բացել, Ալեքսը բացել էր, խմել էր մի քիչ, ոնց որ կում էր արա, ման ասում ես վատնա հոտը սրա, ասեցի ոնց լինի, եւ չի բանալու, նոր վերցրի, ես եմ իկում, ասեցի հոմ չես խմել, այ բալ, ասում չէ, այդպես վերցրի, ոնց որ կում էր արել են, եւ զգացել էր, որ լավ է չի, մի անգամից ինձ ասել էր, վերցրի ու մի անգամից թափեցի, չգիտեմ ինչն էր պատճառը, հեչ լավը չէր, դրա համար այս վերցնելուց տենց մտածում էր նույնիսկ վերցնեմ, չվերցնեմ, այս կամպոտից լավը չի կարող, լավ է իհարկե կամպոտ լինի, արհեստական բաներ են չլինեն մեջը, բայց շաքարավազը մոռացա, գլխացավը սկսեց, շոկի արևից էր երևի արևի գլխից, նատտեղ խմեմ հիմա ու շարունակենք ընկերներ ջան։ Նստած խեղդվում եմ, ասում եմ Աստված իմ ինչ եղավ տանն եմ, որ look at that։ Ասում եմ ինչի սենց վատացավ էլի կոկորտիս վիճակ, հələ ստեղ առավոտ ստեղ էին վառում, հիմա ստեղ են վառում։ Այս հնարավոր չի ուղղակի իսկականից եմ ասում։ Կոկորտը տանն եմ վարակույրները փակել էլի չէր երևում, բայց պատուհանները բացել էի։ Ասում եմ ու զգում եմ, որ վատանում եմ, սենց կոկորտս խեղդում է, ինձ ասում եմ, բայց այս ամբողջս այն մեքենաների կեղտը փոշին, այս փոշին, որ ունեն, դրան գումարած նաև այս ուղղակի անհնարին է։ Մտածում եմ թռուցիկներ սարքեմ, թե այս ծուխը, որ իրանք անում են, որքան վտանգավոր է իրանց համար, իրանց երեխաների համար, որովհետև իրանք գալիս են, իրանց երեխեքով, ասենք, այդ խանութներում մնում են առավոտից իրիկուն, շատերը տեղել հենց ապրում են, որ հասկանան, չգիտեմ, չեմ պատկերացնում երևի, որ չի կարելի վառել այդ տոպրակները, այդ ամեն ինչը, չգիտեմ ինչքանով դա էլ օգուտ կլինի, ինչքանով դա էլ կօգնի, բայց security գործը ավելի եմ բարդացրել, ամբողջ օրը ասում են այս աթոռին նստած անցկացրի, գոնե մի հատ զոնդիկ տան, ասեն մարդը էլ այս շոքին ծառի տակ սպարվում են, գոնե մի հատ զոնդիկ տան, ասեն արև գլխներին չտա։ Աղաքներ եմ հետս գոնե պահպանակ ջրասիրեմ ես ոնց որ արևին մի քիչ սիրտը հողանա, թե չէ, լավ շոք է իսկականից։ Այսօր ինչ օր է մեր մոտ, 3 շաբթի է։ Ալեքսիս էլ է գալիս խանութ, ուզում է էլի իրիկունը գնա, բայց ընթրիքի համար բաներ են պակասում, պետք է շուտ գնամ էլի։ Դրա համար Ալեքսին տանում եմ հետս։ Չէ, ինձն է, բալ։ Իմ անիշ տղա։ Ես վառվելու է։ Մի մասը վառել եմ, մի մասը մնացել ասեն։ Հոգնել ես արդեն։ Չէ, մի քիչ քայլել պետք է, բալես։ Քայլելը առողջության համար շատ լավ է։ Շատ հեռու չէ, 10 րոպե որ քրդի, ոչինչ։
one empty. Հա, բալես մաքուր է։ I will take this much of the room. You will take that much of the room. Okay? Okay, my love. I take only this much of plate. You take only that much. Okay. And this one is packed. I will take this much. You will take that much. Արդեն գիտեք, եթե Ալեքսի հետ եմ գնում խանութ, ուրեմն ոնց որ ոչ շատ պիտանի գնումներ եմ անում, բայց դե չեմ կարողանում մերժել։ Այստեղ պաղպաղակ, տարբեր տեսակի, որ հեսա շատ արագ կդնեմ սաղնարանը չհալի ու կվերադառնամ։ Այստեղ չիպսերն էին ավել, ընկերներ ջան, ձու, այստեղ սենց չիպսեր, կարտոֆիլ ֆրի, այսօր ապուր եմ պատրաստելու կանաչ հոլոր, հավի միս, կարտոֆիլ, էլի չիպս, սենց կոնֆետ, գունավոր, այստեղ շոկոլադ, այստեղ ըմպելի սենց սմուզիներ, մեկը մանգոյա վերցրել երեխեն, մեկը խառահատապտորներ, սենց հյութերն է շատ վերցնում, որ հետս գալիս է, ճիշտ է շոքա, բայց դե ամեն դեպքում։ Քաղցրը շատ է էլի լինում սրանց մեջ, չնայած ասել եմ չէ կոմպոտ եմ պատրաստում, որ օրերը որ չի գալիս տան կամպոտներն է խմում, բայց որ օրը որ գալիս է սենց գլխից մեծ առևտուր անում Ալեքսս։ Ինչև է իմ թանկագին բարեկամներ, առաքման մյուս մասը բերելու են, այս ենքաններ ինչը որ բերեցի մասը էլ տեղավորեմ արագ սարցախցիկում, այս մյուս հյութը արդեն խմել է դրա համար հետներս բերել ենք ամանը դատարկ, կցեմ աղբամանը, հիմա շատ արագ է գալիս, պաղպաղակը չտվեցնեմ տղային, հիմա արագ իչացնեմ մի հատ պաղպաղակ տամ, մի հատ հովանա, զովանա, այս ընդնեմ սարցախցիկը ու հետ վերադառնամ։ Մի քիչ ուրիշ տարբերակ եմ իմ համար գտել, որ մի քիչ ավելի հեշտ է, քան մի ժամանակ հիշում եք, սենց օճառով հիվանում է ես ամենը։ Հիմա ինչ եմ անում, սենց բոլորը այսպես եմ անում, այս սանիտայզերն եմ անում, ու հետո անձեռոցիկով չորացնում եմ, այս տարբերակով եմ անում այս վերջերս, մի քիչ ինձ թվում է ավելի արագ է ստացվում։ Շշերը չէ, շշերը լվանում եմ, այս մենակ է սենց թղթերին է, սենց բաներին է վերաբերում, սենց չորացնում եմ։ Ես ձվերն էի լվանում, մնացած ապրանքները տեղավորեցի ու բերեցին մեր մյուս գնումները, ընկերներ այս բանից, սեխից, նենց անուշ հոտ է գալիս, այս արագ լվանում եմ, կտրատ եմ, այստեղ սպրայտ ենք վերցրել, բնականաբար Ալեքս որ եկավ դրա հետ կապված, թե չէ ես սպրայտ չի վերցնի, վերցրել եմ գազավորված ջուր, սենց մի հատ ջուր ճանապարհին, որպեսզի խմենք, բայց չխմեցինք այդպես էլ, սող, այս երեխենա վերցրել, ինչ որ պեչենիա նարնջի համով, վարունգ, մանգո եմ վերցրել, կարտոֆիլ եմ վերցրել և էլի արդեն այս տիպի չիպսեր։ Հիմա երեխեք ինչ եք նկատել երևի թե գրեք տեսնեմ, դուք նկատել եք թե ոչ, որ ես միրգ ու բանջարեղեն քիչ եմ վերցնում։ Ուրեմն այս վերջերս շատ նորություններով անդադ այդ մասին են խոսում, որ կոնկրետ մեր շրջանում, կոնկրետ
կոնկրետ մեր ոնզերը սպիզը, լավ, ոչինչ, տանելի է, շոքա գործ եմ անում խոհանոցում, բայց մեր ժամանակ գործեմ ձեզ հետ նորություններով կիսվել։ Մեր շրջանում, այս Բանգլորի շրջանում շատ վատ է միրգ բանջարեղենի վիճակը, ամբողջ շուկայից, խանութներից, տարբեր տեղերից փորձության համար միրգ բանջարեղեն են վերցրել և ստուգել են կապարի քանակը, ոչ թե մեկ անգամ, երկու անգամ, 20 անգամ գերազանցում է կապարի քանակը միրգ բանջարեղենի մեջ, նույնիսկ կանաչ հեղենի մեջ չի եղել ինչ-որ մի բան, ուտելիք, միրգ բանջարեղեն, կանաչ հեղեն, ամեն ինչից վերցրել են ու ասում եմ ամբողջ Բանգլորի շրջանում խանութ կլինի, փոքր խանութ, մեծ խանութ, մի խոսքով շուկաներից ու կապարը գիտեք շատ վտանգավոր առողջության համար, երեխաների համար, ընդհանրապես կապարը թույն է, ծանր մետաղ է, որը մտնում է օրգանիզմ ու վնասում է բոլոր օրգանները։ Դրա համար սիրտս մի տեսակ կախ, այսպես ասած, թե մի ժամանակ վարունգ է վերցնում, միրգ բանջարեղեն վերցնում է շատ, հիմա նույնիսկ չգիտես արդյոք արժի վերցնել, թե չարժի վերցնել, սենց է, որ ասում եմ մի մեծ բեռա ուսերիս ավելացել, երեխեքի համար էլ վտանգավոր, բոլորի մարդկության համար վտանգավոր է, չնայած ջրից է ոնց որ թե բավականին խոշոր գումարներ են հատկացրել, ինչքան որ ես եմ հասկանում, որ այդ ջուրը մաքրեն, որտեղից որ ջրվում է միրգ բանջարեղենը, որպեսզի հետագայում բան լինի, բայց ամեն դեպքում այս պայծրությամբ սա ունենք, հետո էլ դե այստեղ միշտ իմ ընկերները մարդիկ ովքեր ինձ հետևում են ու այստեղ են ապրում, ավելի երկար տարիների փորձն են այստեղ ապրելու, քան որ տեսնում եմ, որ մանգո եմ վերցնում, երեք նաև նյութեր ուղարկել, ասում է Լանջան, ասում է մանգոն էլ որ վերցնում ես, մեջը կարբոհիդրատ, հա, էդ շատ ասում է, ու որ հասնի, շուտ հասնի, այդ կարբոհիդրատն են տալիս, որպեսզի իմանաք, որ տված է թե չէ, այնտեղ ջրի մեջ է լցին, թաղաջրի մեջ է գցում է, եթե ասում է սկի, ուրեմն կարբոհիդրատ տված է, եթե օդ բարձրանա, չեմ արել, հետաքրքիր է, կարելի է այսօր նատետ անեմ փորձեմ, կփորձենք միասին, լավ, այս փոքր են, նրանք մեծ են, մի հատ հարմար, ոտի հարմար աման է պետք, լավ, չխոստանամ, հարմար մեծ սենց երկար բանկա է պետք, որ կարողանամ մեջը աղաջուր բռնեմ ու այդ գործողությունը անեմ, աղաջուր էր, թե ջուր էր, լավ, տեսանք կնայեմ, ձեզ որ կգիրեմ հետո այստեղ կտեսնենք, ինչև է, բայց դե լրվել տենց միրգ բանջարեղենից չկարողացա, վարունգ վերջերս չեմ գնում, դա է պատճառը, որ էլ վարունգ դադարել էի գնել, միրգ բանջարեղենն էլ տենց չեմ վերցնում, հիմնական վերցնում եմ ճաշատեսակներ։ Նուտելա ես 10 տարվա մեջ, 10-11 տարի է, ես 11 տարի նուտելա չեմ գնել, բայց քանի որ նախաճաշի առումով մեծ բան չունենք, Ալեքսը ոչ մի բան գրեթե չի ուտում։ Միակ բանը, որ հիմա ուտում է, դա կարտոֆիլ ֆրին է, որ վերցրել է, սենց կարտոֆիլ էլ վերցրել եմ, որ իմ տապակածն էլ է ուտում, բայց ֆրին որ տեսնում է, այդ տուփի մեջ, այդ ֆրին, տապակած ֆրին ուտում է, երեխեն որ տեսավ տուփով վերցրի, հիմնականում տուփով էլ չեմ վերցնում, նախընտրում եմ թարմ կարտոֆիլը վերցնեմ, ինքս պատրաստեմ, որովհետև գիտեմ նաև ինչ կարտոֆիլ եմ ես ընտրում, բայց ասում եմ, սպագեցի է ուտում, այս կարտոֆիլը, բայց ամեն տեսակի չի ուտում ինքը, տապակած օրինակ, տապակած ուտում է, պյուրե բացարձակ չի սիրում, երբևէ չի սիրել, նույնիսկ փոքր տարիքից, ցենց պետքա բերանը բացի, ես գտալ ուտեցնեմ, այդ տարբերակով, միակ տարբերակ կարտոֆիլի մի խոսքով դա է, վերջերս սոխով էլ ինչ-որ սալատ բան սարքում, սոխն էլ դուրը չի գալիս, մի խոսքով քիչ բաներ են ու այդ քիչի մեջից էլ արդեն հոգնել է ուտելիքներից, դրա համար այս վերցրեց, ասեցի թե լավ վերցնեմ, ասեց, որ հաճույքով կուտի, դրա համար վերցրինք ընկերներ ջան, սա իմացաք մեր պատմությունը, թե ինչ եմ քչացրել ամեն ինչ, ուղղակի թողել եմ զուտ ամենակարևոր բաները ուտելու համար, այսինքն առավոտվա նախաճաշ, երեկոյան ընթրիք։ Սա այսպեսն է, վես պեչենին վերցրեց, ոչ ուտեկար։ Հիմա արագ սրանք էլ լվանամ, սրանք էլ կարգավոր է։
Հա, սրանց լավ վերցրել ես, արդեն սրբել եմ կարաս վերցնես։ Մի հատ արի քո այդ մրութը տեսնեմ արա, շոքել ես, Yes. պաղպաղակ չես ուտի, էդի արդեն նկարել եմ, հա, այս ընդհանուրին այդ բոլոր միասին վճարել է 2000, ինչքան էր, 2798 ռուփի։ Սա էլ էսպես, հիմա արագ սրանք լվանամ, մի հատ քան ինքը չի անցել ուրիշ բաներին, ընկերներ ջան, ես սեխը լվանամ կտրատեմ, որ ուտի, թե չէ սենց կոնֆետ կուտի, աղուրջակը կփակի, մի հատ արագ լվանում եմ, սրանից ուտես, օքեյ, ժողովուրդ, լրիվ անհամա, նենց անուշ հոտ ա գալիս չեք պատկերացնի, սենյակում այս խոհանոցում, են քաղցր անուշ սեխի հոտն ա գալիս, բայց լավ հասած ա, բայց անհամ քաղցր չի, կարելի էր սա, եթե բանան ունենայի, բանանի հետ կխփել, չգիտեմ, սենց պտեն, թե չեն ուտի, բանանի հետ կարելի էր խփել, հյութ սարքել, սենց կաղա չուտեն, ապսոս, շատ ապսոս, տեսքը ընտիրեր, այդ խանութում էլ այդ հոտը սենց որ տվեց, ասեցի չէ հաստատ պետք ա վերցնեմ, բայց դե, սա էլ այսպես, այս սորտից երևի էլ չեմ վերցնի, չգիտեմ ինչ սորտ ա, կաղա սորտից ա, հլը տեսնեմ, ինձ ասեք, այս սորտին ծանոթ եք, կաղա սորտն ա սենց լինում քաղցր չի լինում, թե ուղղակի այս մի հատը սենց քաղցր չէր։